Բոլորին ձեզ հետ Աշոտնա, այսօր խաղալու են Critical Ops, ինքը կրակոցիա, անցյալ վիդեոյի տակ կոմենտներում գրել էր Armrella, որ Dream League-ով նկարի Բարսելոնան ընդդեմ Ռեալի, Armrella հենց որ Ռեալը բացեց, որ Բարսելոնան Ռեալի դեմ խաղա։ Կնկարեմ, կգցեմ, խոսք եմ տալիս, էսի թազա խաղա, ունի երկու հատ աշխար, բոմբ պիտի դնես, տրակտինես հակառակորդի աշխարը, մեկ էլ իրար հետ թմավոյ կրակոցի։ Դե քանի որ առաջինը մեր մոտ բացած է բոմբը, կմտնենք այդտեղ, Armrella ինձ գրել էր, թե ինչպես կարամ ես իմ Dream League-ի լոգոն փոխեմ, եթե դուք էլ տենց հարցեր ունեք, ապա ես տենց վիդեո ունեմ նկարած, մտեք նայեք, դուք կիմանաք ոնց գցեք, սկսում ենք, սպասենք զագրուսկան լինի, եղավ, բյուրո աշխարնը, հիմա, մենք կապույտներն ենք ոնց որ, սա պետքը հլասենք, ասենք եսով այս հիմարը փոխենք սրան, ուրիշ ինայնք, սպասենք միջև մեր հերտգը, երբ որ կմտնենք, տեսեք արդեն բոմբը դրեցին, ընդեղ վերևը որ հաշիվա ծույս տալիս, դրանց մեջ տեղը այդ բոմբը ծույս ակալի որ դրել այդ, այդ իչ այս նշանը չի, որ քառանկյունը, ուրեմն հնը որ ժամանակա գնում, հեսա որ բոմբը հանեն կամ տրակի, կտենակ որ ժամանակա գնում, այդ ես չեմ, կտարակին այկ գնարով թրթրալու ուժեղանում այդ կարմիր, այսա կտարակի, սո տրակեց, ատեսեք մեկ-մեկ, հիմա մենք մտմենք միատ մագազին, բոմբ ենք վերսնում, պիստոլետ դանակով մենք կարանք խաղանք, եթե բոմբ ենք վերսրել, գնացինք, գնացինք, գանք ես ատոչկի մոտ, ստեմյատ վրանք, տեսնենք մարդ կաթե չկա, որտև բոմբը իրանց մոտը, իրանք եթե դրին, ու մենք եթե չասրենք անջտենք, իրանք կրացեն, ստեմ մարդ կա, փոխենք միատ տանակ չէ, տենք նիկել չգիտեմ որդեղ, միատ հակարակորդ կա հեսը, տեսակ, վերջ վերջացավ, մտնենք մագազին, վերսնում ենք, որը վերսնենք, ես վերցնենք, ու գնանք, հաջորդը խոսք եմ տալի, որ բոմբ չեմ վերսնի, ու ձեզ իրա ձենքից, համարա բոլոր աշխրը ակը 47 հասիրում, այդ դրանով կխաղամ, ատեսեք, տեսեք, ձենը անջտվավ կրակոցի, որովհետև իրանք բոմբ գցին, ես ու մտանք, տեսեք տրակերցրել ենք ստեղ, որ տերորիսները կրեցին, մտնում ենք մագազին, ստեղ AK-47 հեսը, դնում ենք ու գնացինք, գնացինք տեսնենք ու են իրանք, հեսը մեկը ստեղ կա, ու կարողը շատ պատական հայտնվի դեմս, այդ հարցականը որ տեսնում եք, որո, տեսարակ ինչ լավ, ստերանք, մեկը կարեսը, չվասրինք խպենք,
Սպասենք մեր հերթը գա, որ մենք խաղանք։ Խփեց է սրան։ Օրո, հարցականը մնաց է։ Նայք, ամենավերևի ձախանկյունում կա մի հատ քարտեզ, ընդ է քարտեզի մեջ իրան ցույց է տալիս, բայց որ հարցականը ցույց տալիս, այդ հարցականը կարող է անետանը հայտնվի, անետանը հայտնվի։ Շրերի տերորիստները հաղթեցին։ Շմանգան դնանք սրանք ինչ կաչ կա։ Մտնենք ստեղ, բոմբ։ Այսի։ Գնացինք։ Այս մեկը պտի փորձեմ չկրվեմ։ Անդե հարցական կա, նենց ոստից ելանք։ Իսա գոդեր ու դե հայտնվավ։ Ենը նայսը ոնց ենք հարցականին ծխում, նայք, այդ քույրի խտում։ Ուրա, իրաս թիմը սա հարցականը։ Չոքնած զենք անդրել։ Էլի տերորիստները հաղթեցին, նայք ես են այդ տերորիստները։ Մտնենք ուրեմն ստեղ ու ընտրենք էսի ու գնացինք։ Սակ ինչ է լավ, հեղով ես ասի ճանք են։ Նայք, մերը պրտում են սաղին։ Այս հետիներս մեկ կա։ Խպին դրան։ Որը ես ինչ կայվոտ զենքը։ Կարանք վեկալինք։ Չէ անձով չի վեկալում։ Այկ կվարը դրին բոմբը։ Թրանք ստիս, թրանք։ Այկ։ Ելի տերորիսները կրին։ Մտնում ենք ստեղ ես ու միատել բոմբ։ Ստե մեկը կա։ Եսի հեջ, եսի մեկ ինչ շատ է, խպինք սրանց։ Եսը նայք բոմբը։ Հելանք ստիտ։ Ստերանք միտե մարդ կա։ Այս է նայք ռոսմը։ Պոխեցինք, այսինք զագրուժի տարեցինք համիանդը մեր հրացանը։ Գնացինք առաջ։ Սյո, կրեցինք մենք, հատնում ենք ստեղ, պիստոլետը էս, մեկ էլ, էս։ Դենակ ինչ առանք։
չարես, ինչ արին։ Ես էր։ Սաղ հանց գյուլեց ընգերս։ Ստենք ստեղ։ Ամենաշատը իս մասն են հավակվում, ես ինչ անունը չեմ անում։ Ատե ենք շատ կրիվներ անում, իրարովուտում, պրտում, ծխում։ Ես է։ Ես նոր խաղացող եք, դենց հեջ ձեր համար լավ բան նորմալ կլնի, բայց եթե նենց իմ նման եք խաղում, շատ դժվարը։ Հիմա որ հելավոր դանակով գնանք, հետո փոխենք սենց, երկուատ եմ արդեն վեկալ էր, օրը ես ինչ էր, հետ գնա, հետ գնա։ Կպավ հանբալին, հելը որ դանակով է թանք, ես էր, աստեղ, ես է իրաս բոմնել, ախրանիկ ենք անում, որ խպիր ինձի, չգիտես ոնձ ինձի կպավ ինձ կարակացը, շատ լավ խաղա, ինձի գրավիկան շատ ադուր գալիս, ես վերջանը մի ատել կխաղամ ու երևի կվերջացնեմ ես կանով ին վիդյոն, եթե ես վիդյոն հավակի 30 լայք, էլի կնկարեմ ես խաղը, բայց արդեն են յուս աշխարում, կրակոց իրարդեմ, ոչ թե արդեն բոմբ, եթե հավակի 30 լայք, ես կանով երևի կպրծնեմ, մի անգամ էլ խաղամ, տեսեք բոմբը դրեցին, նա պտի մեր։ Դրեք լայքեր, պատպիսկ եղեք իմ կանալին, դուք էլ քաշեք ու դուք էլ խաղացեք, կարակ, եթե ունեք YouTube-յան էջ, կարակ նկարեք, կցեք, այսքանը, ստեսյում բոլորին,